Sibad, Sibad umgik, ushnik. Mystikay multikneri en gali im Achtka het. Simam Harry Potter nem shat sirum, vorovhetev inken ents uns asen. Aveli hajeli e ditel kanste myus ev aveli hetakrkir e. Hin sovetakan filmer, voronk ev dastirakumen ev դեպի դրական են տրամադրում մարդկանց եւ երիտասարդության համար սովորելու շատ բան կա։ Դասական ֆիլմեր, հին ֆիլմերն եմ սիրում։ Իմ սիրած ֆիլմը Ֆելինիի Կաբիրայի գիշերները ու Դարոգա։ Մելոդրամներ եմ սիրում ավելի շատ։ Ой, կոնկրետ հիմա անունը չեմ կարողանում հիշեմ, բայց ասենք Ջեյների կամ նման ֆիլմեր, էլի, ավելի շատ ֆանտաստիկ, պատմական, ռոմանտիկ։ Շատ եմ սիրում։ Վերջերս համարյա ֆիլմ չեմ նայում, ժամանակը չի երիկացնում։ Միստիկա, ֆանտաստիկա, այդքան երևի։ Ես իմ ֆանտաստիկ մեծ մասամբ։ Մելոդրամա։ Դրամաներ հիմնականում։ Եթե սարսափ ֆիլմեր։ Ես վերջնի ֆիլմը շատ դուրս եկել 2012-ը լսելով էլ հիմնականում։ Ոնց է պատի արդեն դիտեմ, որ տեսնեմ ինչ եմ։ Ավելի սիրում եմ սարսափ ֆիլմեր դիտել և կոմեդիաներ։ Մարտական։ Այո, Մել Գիբսոնի հետ կապած առիտասերտը երևի։ Հիմնականում դիտում ենք լավ կոմեդիաներ, ասենք լավ բայովիկներ, հայկական լավ մարտաֆիլմեր։ Հա, լավ ֆիլմեր։ Մանկական երևի, երեխու համար։ Շատ եմ սիրում։ Իսկ ես մելոդրամներա շատ եմ սիրում։ Սակայն բայովիկներ, ավանտուրիստներ, կոնկրետ Գրազավի և Արոտա։ Մեր հին հայկական ֆիլմերը ավելի շատ։ Հա, նույնն է, հին հայկական ֆիլմերն ենք սիրում։